գունավոր հեղափոխությունները սկսվեց Վրաստանով եւ այն ավարտվում է Վրաստանով, այսինքն սկսվեց հաջող Վրաստանով եւ վերջնաարդյունքում սա վերջին գունավոր հեղափոխության փորձն էր, որը անհաջողությամբ ավարտվեց Վրաստանով եւ նույնիսկ արևմտյան փորձագետները արձանագրում են, որ այս Վրաստանի, այսպես ասած, փորձով վերջակետ է դրվում ընդհանրապես պոստսովետական երկրների եւ արևելյան Եվրոպայի գունավոր հեղափոխությունների հետագա, այսպես հաջող գործընթացը։ Դա շատ ավելի խորը պատճառներ ունի, որովհետեւ սկզբնական փուլում իրենք հաջողվեցին, որովհետեւ սկզբնական փուլում այդ երկրները բավականին լուրջ ճգնաժամերի մեջ էին հայտնված՝ Ուկրաինան, Մոլդովան, Հայաստանը, Վրաստանը, արևելյան մի շարք Եվրոպայի երկրներ, իսկ հիմա նույն ճգնաժամի մեջ է հայտնվել արդեն եվրոպական երկրները։ Միացյալ Նահանգների ճգնաժամից, երբ որ Թրամփը եկավ իշխանության, դա Եվ իրենց մոտ են սպասվում հեղափոխություններ։ Չէ, իրենց մոտ կատարվեց հակահեղափոխություն, այսինքն այդ գունավոր հեղափոխության հակառակ հեղափոխությունը կատարվեց Թրամփի հաղթանակով։